Բարի ողջույն, սիրելիներ։ Արդյոք ավետարանը հասանելի է բոլորին։ Այո, այսօր ամբողջ աշխարհին հասանելի է սուրբ ավետարանը։ Արդյոք ավետարանի խոսքը հասկանալի է բոլորին։ Իրապես ոչ։ Որովհետև յուրաքանչյուր մարդ փորձում է յուրովի ընկալել եւ շատ դեպքերում էլ օկտագործել տիրոջ խոսքը իր իսկ շահի համար։ Եվ Պողոս Արաքյան այսօր ասում է. Եթե մեր ավետարանը ծածկված իսկ է, Ծածկված է կորեսյան մადგენվածների համար, որոնց այդ անհավատների մտքերը այս աշխարի Աստվածը կուրացրեց, որบիսի նրանց մեջ ճճագի Քրիստոսի ավետարանի փարքի լույսը, Քրիստոսի, որ պատկերն է աներևույթ Աստծո։ Ուրեմն սիրելներ, ում համար է ծածկված ավետարանը։ Այն մարդկանց համար, ովքեր ոչ թե անկեղծորեն ուզում են տեսնել Քրիստոսի փարքի լույսը իր անձերի մեջ, այն ուղագիորեն օգտագործել տiroջ խոսքը իրենց սեփական ճղճիմ ցանկությունները բավարարելու համար ավետարանը հասանելի է բոլորին եւ հասկանալի է բոլորին եթե այն կատարվում է տiroջ հիմnats սուրբ Եղեգեացու միջոցով եւ ես մախտում եմ որ յուրականչուր մեկս հաղորդակից դինենք այդ Եղեգեացուն որտեղից բխում է տiroջ խոսքի մեգնությունը եւ ներկայությունը մեր կյանքերի մեջ միայն այստեղ է այն ուղաբար ճանապարը որ տանում է դեպի աստծո արkhայություն աստվածօրդնի ամենքիս